Ես առաջարկում եմ, որ ծափերը մնա, Արսենը եւս մնա, եւ մենք դիմավորենք մեր այսօրվա վերջին հյուրին, բայց ծափարությունների ներքո Շանթ հեռուստաընկերությամբ մեկնարկել եմ մի նախագիծ, որը կոչվում է Ազգային Երգիչ։ Այդ նախագծից եւ ոչ միայն մենք կխոսանք այդ նախագծի ժյուրի անդամներից մեկի հետ, սիրված երգիչ, շատ բարձր ծափերի ներքո Սևակ Ամրոյան։ Բո, բո, բո։ Շատ բարձր ծափերենք Սևակին, Սևակ ջան։ Նստեք իրար կողմ, ինքը սովոր է, ժյուրիա, նստում ասես միշտիպ։ Բարի եկո Սևակ ջան, բարի գալու Սպորտ Կլաբ, առաջին հարցը, որ տալիս ենք մի անգամից ինձ սպորտով ես դու զբաղվել փոքր ժամանակ։ Ոչ մի։ Շնորհակալություն Սևակներ, մեր հյուրը կանդիպենք հաջորդ ճամփան, տեսնել ով է կերա չի զբաղվել, ինչի։ Դու ինչ Արսեն ասել է մի զբաղվի փոքր ժամանակ ակարդիոնիստ է, երևի դրա համար ժամանակ չեր մնում սպորտով զբաղվել։ Անհարմար էր ակարդիոնով ֆուտբոլ խաղալ։ Օքեյ, բայց հետո եթե չես զբաղվում, ինչ-որ սպորտաձև երեխելա որ։ Դա ամեն դեպքում, չէ՞։ Սպորտա չէ։ Հա, ինչ-որ սպորտաձև կա, որ սիրել ես։ Սպորտա։ Էսի ակարդիոնի հետ կապ չունի։ Չէ, առավոտը ֆիզարիատ կա, էլի։ Ինչ-որ սպորտ կա, որ սիրում ես։ Ես տենց ընդհանրապես ամեն ինչից ինչ-որ չափով տեղեկացված եմ, կոնկրետ չեմ կարող ասեմ, որ շատ ֆուտբոլ եմ սիրում կամ շատ հետևում եմ, բայց երևի ավելի շատ բոքս եմ սիրել նայել, ֆուտբոլ այդքան չէ։ Իսկ հիմա մի քիչ թենիս, հիմա մի քիչ մարզվում եմ, ուղակի մարզասրահում։ Ոչ չի։ Մարդիկ պարապում են, այդ ի՞նչ է նշանակում, պոնջ։ Որ պարապում են։ Ես դու հիշեցի, որ դու զբաղվել ես։ Չէ, ես ուզեցի ուղղակի, քանի որ սպորտով չի զբաղվել, մի հատ շատ ավելի կարևոր մասնագիտությամբ է զբաղվել, որը ամեն դեպքում անկախ նրանից մարդը սպորտի մարդ է, թե չէ, մեկա լսում է, չէ, առաջին։ Մի հատ խնդրանք ունեմ Սևակին, եթե կարելի, Սևակ, որ շատ խնդրեմ, մի հատ աղբորա, աղջիկ, լավ աղբորա, աղջիկ, այդ երգի հետ։ Այդ ինչ ես դու միշտ այս լսա այդ երգը։ Ճիշտ ասած, տենց երգ չկա։ Այսօր Սևակը այդքան է լեջի։ Լավ աղբոր առիթի ժամանակ եմ լսել դրա համար։ Դու մի մտածի, որ տենց այն երգում։ Այդ իսկ շատ խմած են եղել, տենց։ Դու մի մտածի, որ մարդիկ կամելի նման են, որ ով ինչ ասի, երբ ասի, երգում են։ Իսկ դա չէ, ժյուրին գները ավելացնում է, չէ՞։ Արջան գաս վարես։ Բաղուց ուղղակի առիթի է։ Ինչո՞ւ արդեն։ Իսկ դա գրքի դա Սևակի նորություններ կան, ինչ երգեր կան։ Գրիկ, այ դու զբաղվել ես սպորտով, Արսենա։ Վերջում փակում հաղորդումը գրվա, շատ։ Գրիկին ուրիշ Արի, արի իրար հետ կվարենք։ Իրար հետ մի հատ ես եմ արտալի Սևակին, մի հատ դու։ Օքեյ։ Օքեյ, Սևակ ջան, ամենակարևոր հարցը, ի՞նչ նախագիծ է Ազգային Երգիչը, մարդիկ ովքեր այդքան էլ լավ տեղյակ չեն, մի փոքր պատմես։ Պատմեմ։ Ես ճիշտ ասած ոչ մեկ, այսինքն գաղտնիք չի, որ սկսել եմ Շանթ TV-ից իմ երաժշտական կարիերան, նմանատիպ ժողովրդական երգիչ, ինչ գիտեք։ Գիտենք գաղտնիք, հա, չենք ասում։ Չէ, գաղտնիք չի, սկսել եմ ժողովրդական երգիչ նախագծից, այս նախագիծը կոչվում է Ազգային Երգիչ, որը իհարկե նմանատիպ է, բայց այստեղ տարբեր ոճերի են երգում, այսինքն յուրաքանչյուր ոճի կարող է մասնակիցը ներկայանալ, ուղղակի այսպես շատ կարևոր է, որ լինի հայերեն։ Հայերեն, այսինքն պարտադիր չի ազգագրական ժողովրդական։ Չէ, ընդհանրապես, մենք ունենք նախագծում տարբեր ոճերի շատ հրաշալի մասնակիցներ։ Ոնա կարա հայերեն ռեփ լինի։ Հա։ Այսինքն մարդիկ պետք է անկալեն, որ էսի ոչ թե ազգագրական երգի, չէ՞, ազգային հայերեն։ Ամենակարևորն է, որովհետև մենք ունենք նախագծում շատ լավ երգիչներ, այսպես այնպես թույն վոկալով, բայց իրանք ցավոք սրտի երբեմն չեն անցնում, որովհետև ֆորմատից դուրս են։ Այսինքն մենք այսօր ուզում ենք ներկայացնենք մեր ավելի շատ ֆոլկլորը, ավելի թեկուս փոփը, բայց ավելի այսօրվա շնչով, այսինքն այսօրվա երիտասարդության։ Օրինակ Կամիլը կարա մասնակցի։ Ես մտածում եմ, որ կարա։ Շատ լավ, դու քո հարցը սպառեցիր, հիմա ես եմ արդեն։ Այսինքն այս հարց անիմաստ։ Դու քո գծերը ստուգեցի։ Այդ մի հատ էլ հարցնում եմ, մի հատ ծանոթ արտիստ կա, որ մասնակցում է, որ շատ խնդրեմ, էլի։ Ով, Անդրեն Ժյուրիա, չի մասնակցի։ Խնդրում եմ, էլի, մի բան արա Անդրեն Անստի։ Մի բան արա, էլի։
Սևակ ջան, դու ժողովրդական երգիչին ես մասնակցել, դու ինքը խոսալու անընդհատ, դու ինձ նայ, մի շեղվի, ինձ նայ, դու ժողովրդական երգիչին ես մասնակցել, հաղթել ես, հիմա ինչ էմոցիաներ կա, երբ որ նմանատիպ նախագծում արդեն դու ժյուրի ես, հերիք չի, միատել կողքդ 1-1 նստում ա նորին գերազանցություն Ավետ Բարսեղյանը։ Այդ փորձից ասեմ, այդ լուրջ փորձությունն է, սկզբից անսովոր է։ Բայց այդ հաջողության նշան է ամեն դեպքում։ Մերսի, լսեցինք, Սևակ ջան, հիմա դու… Անսովոր էր սկզբից, հետո արդեն մի քիչ մերվեցի, որտեղ իմ համար նոր բան էր։ Նոր բան էր, որ կողքս մարդաստաց իրան հով են անում անընդհատ։ Մանավանդ երբեմն լինում է ժյուրի կազմում, լինում են այն մարդիկ, ովքեր իմ նախագծի ժամանակ ժյուրի էին նստած։ Ու դու ֆրում ես այն, որ ժյուրի ես ես։ Այդ հոգուս խորքում, բայց պես ճիշտ չեմ տալու։ Բայց մենք հոգու խորքը տեսնում ենք էկրանից ենք ասում։ Սուսերա մարդն է, հիշում ես, որ ասում էի հոգու խորքը, որ բացի։ Հարց տուր, Արսեն ջան, հարց տուր, հա, տուր։ Ծանոթման հասկանում եմ, որ բնականաբար չի կարող այդ ամեն ինչը գործել, բայց Գրիգի հարցի շարունակությունն եմ ուզում տալ։ Ժյուրիում Անդրեն, Ավետը, լավ, ես։ Բայց չի, ես չկամ, այդ ես ուզում հարցնես։ Չէ, դե, այդքան տենց բան պրոյեկտ չի, որ միատել ինձ կանչային, լուրջ բանով են մարդիկ զբաղված, Գրիգ։ Ես ասեմ, որ այդ հարցը շատ լուրջ է իրականում, շնորհակալ եմ։ Այդ շատ կարևոր է, որ հնչի եթերում, որտեղ կա երկու հիմնական ժյուրի, ես եմ ու Արփին Շահանու Բարյան, և երկու ժյուրի, որը լինում է մեկը հյուր ժյուրի ամեն անգամ ինչ-որ մեկը, և մեկ նաև փոփոխական, այսինքն միշտ 4-ն են լինում, բայց երկուսը են հիմնական, այն երկու ժյուրիները, ովքեր միանում են, ամեն ինչ անցող եք այս կյանքում, բացի Սևակից ու Արփից։ Շանս կա, որ ես էլ մի օր կհայտնվեմ։ Այո, շանս կա, մինչև ես քո եթերը։ Շանս կա, որ մի օր ես էլ կհայտնվեմ։ Շանս կա, շանս կա, կա, հիմա էլ չկա։ Սևակ ջան, դու վստահ եմ, ոնց որ շատ երգիչներ, նաև լինում ա, որ ինչ-որ առիթների ես երգում, ո՞նց ա երգիչ երգչուհիների ֆինանսական վիճակը, ես հարցը պեկն ա գրե, մենք կապ չունենք։ Ես կարծում եմ, նայած երգիչի մոտ տենց բոլոր ինչի կարելի նույն հարթության վրա դնել, ու գումարի առումով և իհարկե որակի, բայց… Որտև գորը ուզում ա փոխի մասնակցությունը, երգիչ դառնա, եթե… Ուզում եմ հասկանամ ինչքան եմ հարկ տալու։ Ես խորհուրդ եմ տալիս ամեն դեպքում։ Ինչ ես տալիս? Խորհուրդ տալիս եմ այդ… Մերսի, խորհուրդը չընդունվեց։ Որտեղ երգիչները ես մի ժամանակ վարում էի, հետո սկսեցի երգել, զուտ այդ պատակով ու հաջողվեց։ Իսկ այ Արսեն ջան, երբ որ հարցից առաջ ասում ենք Սևակ, չի թվում քեզ, որ այդ հարցը այդքան է քեզ ուղված չի։ Ուղղակի քանի որ ասցիր պեկից է, ես նենց խոսեմ, մարդը խնդիրներ չունենա հետագայում։ Շատ լավ, օքե։ Ես չեմ կարող էլ կանտրոլանեմ այս իրավիճակը։ Տղեք, հարցեր ունեք դուք Սևակին, ես գիտեմ շատ։ Իսկ լինելու է երգեր, որ մի քիչ շեղվելու է քո պրոֆիլից, այսինքն դու երգում ես շատ լուրջ երգեր, զինվորի մասին, հայրենասիրության մասին, ինչ-որ առանձին ճյուղ չես որոշել, բացես, օրինակ, չգիտեմ, երգես կարճ յուղով աղջիկեր կես։ Առանձին ճյուղ։ Առանձին ճյուղ։ Թեք-թեք էլի։ Ուզում ես հիմա հայրեն փորձեմ ձևակերպեմ տղայի հարցը, ուզում ասի արդյոք դու քո ոճի շեղվելու ես։ Ո՞նց պատասխանն ա ուշում։ Ես կարծում եմ տենց շատ տարբերվող կոնտրաստային բան չի լինի, որ տենց մարդիկ զարմանան, բայց լավ հետաքրքիր ճաշակով երաժշտություն կարելի է փորձել։ Որովհետև դու այնքան տաղանդավոր ես, որ ես ասում եմ, որտեղ ուզես կօգտագործես։ Օքե։ Ես էլ հարցնեմ։ Ապա մի իսկ ազգային երգիչ նախագծի շրջանակներում եղել է մի տղա, որ գա մասնակցի ու ունես թույն երգի, որ ես սրտիդ խորքում մտածես, որ ես երգիչ դառավ իմ գործին խփելու, բան չես անցնում, չես անցնում, չես տարբերակը վերա։ Չէ, չի եղել։ Բայց հոգուս խորքում եղել է։ Չէ, հոգուս խորքում չի եղել, անկեղծ եմ ասում, մենք ունենք շատ լավ մասնակիցներ, ու հենց այդ լավ մասնակիցներին ես ինքս էլ կռիվ եմ տվել, որ իրենք անցնեն մանավանդ ժողովրդական ժանրում, ազգային ժանրում, որտեվ այսօր եթերում շատ պակաս է ու այդ պետք է լրացվի, այսինքն ուրիշ ոճերը շատ ավելի շատ է, քան մենք լսում ենք թեկուզ նորովի ժողովրդականը, դրա համար իրանք պետք է լրացնեն, և հիմնականում դիմում են երիտասարդությունը, իսկ այս սերնդափոխությունը միշտ պետք է, բնական երևույթ է շատ ու շատ լավ, եկեք ողջունենք բոլոր մասնակիցներին այդ նախագծի, մաղթենք հաջողություն, մեր այս ջերմությունը փոխանցենք բոլոր մասնակիցներին, և
քիչ առաջ խոս գնաց թե Սևակին մենք ուրիշ ոչերում կտեսնենք թե չենք տեսնի։ Իրականում դու ինչ ձևել պատասխանեիր մեզ, դա այդքան էլ չէր տակրում, որտեղ մենք այսօր կտեսնենք քեզ ուրիշ ոչերում, բայց թե ինչ ձև կտեսնենք, դա կպարզեք դու եւ Արսենը հենց այստեղ մարզի հարապարակում, իսկ թե ինչ է տեղի ունենալու, կիմանաք այն ժամանակ, երբ որ հայտնվեք այնտեղ։ Եկեք սապարտունը։ Ահա, ես կարամ հրաժարվեմ։ Չէ։ Չէ, չկա տես բան։ Մենք դեռ պատասխանունենք, չէ։ Շատ եկեք սապարտուններով Սևակին համոզենք, որ պիտի գնա եւ միշտ պատրաստ Արսեն Գրիգորյանին եւս ուեցեն։ Շատ բարևի ասում եմ, բարև։ Բարավ, բարավ, բարավ։ Եվ այսպես, Արսենը եւ Սևակը արդեն պատրաստ են, հիմա ինչա տեղի ունենալու։ Դուք հետաքրքիր ձևով զարդարվել եք փուչիկներով, այդ փուչիկների մեջ կան երկերի անուններ, որոնք դուք այ հիմա ամեն մարդ, ով պայթեցնում է ինչ որ մի երկի անուն, բացում են, կարդում ենք ինչ երկ, եւ այդ երկը կատարում է կարաոկե տարբերակով։ Ինձ թվում է պարզա, շատ այ Սևակը, Սևակը մի քիչ վախեցած, Արսենը միշտ ամեն ինչի պատրաստ, որովհետև ինչքան ված երկ լինի Կամիլի երկերից, ով ատը չի լնելու, Արսենի գիտի, ամենամեծ ու դաժան փորձությունը իր կյանքում եղել է, ոչ մի խնդիր չունի, դե դու էլ պարոնայք, ինչպես ասում են։ Գնաց, կորացեք ոն որ երկր պակում եք իր անունը։ Արսեն, Արսեն, ես Արսենի կորացեք։ Արսեն, Արսեն։ Ահա, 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 օրա, ահա, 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 Հա տեսա, ես իմացա Արսեն։ Այ։ Միանում է երաշտությունը, թե ասում ես։ Ասում եմ, որ միանում է։ Սևակին հանձնում ենք այս միկրոֆոնը։ Վլադիմիրսկի ցենտրալ։ Բարձր տաբարություններով Սևակ։ Ես ես 4 սեղանի համար հատուկ Վլադիմիրսկի ցենտրալ, հատուկ 4 սեղանի համար։ Վլադիմիրսկի ցենտրալ, վեցեր սևերնի։ Этапы мисты. А не берет, да. Лежит на сердце тяжкий груз. Владимирский централ. Ветер северный. Когда я в Банково. Через разбили, да. Но не ошка, обычный груз. Академец цветос. А, ватчер, ватчер. Сказби амар лавэш. Հիմա Արսեն ջան, ամեն մեկը ես արժեքում երեքական։ Արս, դե ընտրի, ընտրի, ընտրի։ Օպա, վստա մի հատ հլը գյադա ջան։ Ես ու մեր էսի չուկչակ չարակ չակ դա։ Կամիլի երկերն է։ Մալինկի, մալինկի, մալինկի։ Ա դու ես գրե։ Չէ, չէ։ Ա, օքեյ։ Շատ լավ, Արսեն, քո ռեպերտուարից երկա։ Զափարենք Արսեն Գրիգորյանին։ Զափարենք Արսեն Գրիգորյանին։ Գնաց։ Малинки, такие вечеринки, зеленые тропинки, где тихо и свежо. Малинки, малинки, брюнетки, ботинки, сережки, маринки, еще здесь жуков. Зеленый! Арсен, уришь еркер, еркер. Կալեսենք։ Այ ինչ ուզում ես արա, արդեն այն որ քեֆի վերջն է։ Կալեսենք կողքից։ Օ՜։ Եկավ։ Օքեյ։ Գարտա, գարտա։ Կրոշկա մայա։ Օ՜։ Այո, փշուրին։ Մեկը Վլադիմիրսկի ցենտրալից հետո մի քիչ։ Եվ այսպես, փշուրին։ Եթե անկեղծ, ես երկերը լավ չեմ հիշում, այսինքն կարող եմ ասել։ Բայց եթե անկեղծ, դրա համար ենք այս թարախ բանը կազմակերպել։ Դուետ։ Դուետ։ Դուետս եկավ։ Նոր դուետ է ձեր աչքի առաջ ծնվում։ Я по тебе скучаю, я тебя письмо не получаю, ты далеко не скучал, но я вернусь, верю, что ты узнала, что я далеко.
Без чая. Я тебя из бани получаю. Ты далеко и даже не скучаю. Но я вернусь, и ты узнаешь. И ты узнаешь, что я далеко. Окей, забавен, кончину, Севакин. Տարօրինակ դու ես աշխարհի ես մենակ այդ մասը գիտեի քրոշկա մայա ես էլ լուրջ մենակ դու ուղղակի քարտար գիտեմ շատ տարօրինակ շատ տարօրինակ դե արսեն սպասի ես ես բրավո համարյա ա արսենի բրնի կարա կարաս դրանով քարտաս գորդը դու ես արսենին օգնի հայտարարի գոր արսենին ես խանգարեմ ով կակալ ձայնով Ռյումկա վոդկին աստալ է։ Օ՜, էսի լավ երկա է։ Տոլկա։ Մի բաժակ վերեք թող այդ սղեղը մի ուստի։ Էսի հա, առանց բաժակի հնարավոր չէ։ Այս երգը երկելը պիտի նվիրես ինչ-որ մեկին։ Այս երգը։ Այս երգը։ Անուշ ախպեր։ Անուշ ախպեր։ Սիրելի հյուրեր, հաջորդ երգը սիրով ամենաթանկ մարդկանց կողմից հատուկ հնչում է Գրիգի եւ Սոնայի ամուսնության տոնի կապակցությամ ձեր չեն ծափահարությունները։ Շատ հրաշալի երգ, շատ հրաշալի երգ։ Դե, դե, ծաղկացու։ Գորտա։ Յուն կավոտքի նստալե։ Отзываются во мне этой молодой луны крики. Շատ լավ, ես առաջարկում եմ մեկական երգել եւ վերջ։ Օփ, արդեն զգուշ, շատ սխալ տարածք եք հասել։ Էսի արդեն ոնց որ մնաց մի հատ բան։ Այսի էսի պտի երկեք։ Հովը։ Հովը։ Մուր։ Ումի ճայլոց մուր կան, շատ է։ Մուր կան։ Մուր կան։ Դի մոյ մուրյոնը չեք։ Հովա։ Աղջի մուր կան։ Դի մոյ կատյոնը չեք։ Մուր կան։ Մարուսյա կլիպա, բաստի լումի։ Էս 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 արսենն է հարբած կողքը պրոստը պարող ես մուրկան դիտեմ դի միաու անեմ ես ցումա բնա օյո սևա սևա տվիր էլի ա էսի կորնա 100% յասաբոդեն այո եւ այսպես այս պահին արսենը կկատարի այն երգը որը պետք է կատարի երբ հասնի Yoga gagatnaketin. Հաջորդ երգը սիրով նվիրում եմ Լիաննային, ում բնակարանում ես հիմա ապրում եմ։ Բարձով։ Իմ տան տիրոջը։ Շատ, շատ։ Я свободен. Словно птица в небесах. Я свободен. Я забыл, что значит страх. Я свободен, а пред с диким ветром наравне. Я свободен, наяву и во сне. Браво, Арсен, браво, айс запарություները, Բողոմենքես, այս բոլոր ծափարությունները Արսենին ու Սևակին ես հոյակապ տարակի մաստակցելու համար, եկեք շատ բարձր ու ջեր մենց հիմա ծափարենք, Արսենին, Սևակին, Բարձր ծափարենք տաներին եւ արդեն ասենք մեծ խաղին։